Այսօրվա դրությամբ նո խոսում եմ 24 թվականի մասին, որտեղ կան տվյալներ։ Պարադոքսալ բան է, որտեղ ես ում հետ հարցրել եմ, հակառակ պատասխան են տվել իրականությանը։ Ասում եմ, որտեղ ամենաբարձր ծնելիությունն է այս երեք հանրապետությունների մեջ, բոլորը ասում են Ադրբեջանում։ Չէ։ Իրական Հայաստանում է։ Ամենաբարձր ծնելիությունը Հայաստանում է, հետո Վրաստանում է, հետո Ադրբեջանում։ Դե դա ինտուիտիվ թիվ չի։ Ես գիտեմ այդ թվերը, բայց ինտուիտիվ քեզ թվում է, որ հակառակն է։ Կնոջ պտղաբերության գործակիցն է։ Հա, կնոջ պտղաբերության։ Մի կնոջ վրա հասան։ Կնոջ պտղաբերության գործակցով առաջի տեղում Հայաստանն է, երկրորդ տեղում Վրաստանը, երրորդ տեղում Ադրբեջանը։ Հիմա այստեղ նյուանս կա, որը պետք է հասկանալ։ Եթե հարցը տայի 5 տարի առաջ, հակառակ կլիներ հաջորդականությունը։ Ադրբեջանը կլիներ առաջի տեղում, Վրաստանը նույն ձևը երկրորդ տեղում, մենք կլինեինք երրորդ տեղում։ Տարածություն 5 տարվա մեջ տեղեր են փոխվել։ Մեր մոտ աճել է, հա, կանանց պտղաբերության գործակիցը, Ադրբեջանում կտրուկ նվազել է, Իրականում չի աճել ուղղակի։